Ես Սայաթ Նովան եմ, երգի վարպետ, թափառող աշուղ, որի խոսքերը հնչում էին 3 լեզվով, բայց սիրտը խոսում էր միայն մեկով՝ հայերեն։ Ես երգում էի սիրո մասին, բայց իմ ամենամեծ սիրեկանը իմ հայրենիքն էր։ Ես քայլում էի պարսիկ խաների և վրաց թագավորների արքունիքներով, բայց երբեք չէի խոնարհվում օտարների առջև։ Իմ երգը ազատ էր, ինչպես լեռների քամին։ Ես սովորեցնում էի, հարևանի հետ խաղաղ ապրելը չի նշանակում նրանց տուն տալ։ Հիմա ես նայում եմ ձեզ և չեմ հասկանում, ինչու եք հանդուրժում թուրքերին, ինչու եք խաղաղություն անվանում այն, ինչը իրականում նահանջ է։ Ես ինքս երգում էի թուրք ունկնդիրների համար, հարգում էի նրանց, բայց երբեք նրանցից ներողություն չեմ խնդրել հայ լինելու համար։ Խաղաղությունն այն է, երբ երկու մարդ կանգնած են իրենց հողի վրա և ձեռքերը մեկնում միմյանց, իսկ դուք ծնկի եք գալիս և դա անվանում եք դիվանագիտություն։ Դա ինձ ցավ է պատճառում։ Ես, որի երգը դարերի միջով է անցել, լսում եմ, թե ինչպես են ձեր իշխանությունները ասում. մոռացեք անցյալը, զիջումներ արեք։ Բայց եթե մի օր իմ վինը տամ թշնամուն, որպեսզի նա դադարի ինձ վրա գոռալուց, ես դեռ երաժիշտ կմնամ։ Դուք հրաժարվում եք ձեր հողերից, ձեր հպարտությունից, ձեր սրբավայրերից։ Խաղաղ ապրելը չի նշանակում ապրել առանց ողնաշարի։ Խելքի եկեք, նախքան իմ երգը մխիթարության փոխարեն անեծք դառնա։ Մի ստիպեք ինձ զղջալ այս տողերը ձեզ համար գրելու համար։ Հայաստանը արժանի է խաղաղության, բայց խաղաղության արժանապատվությամբ, ոչ թե համաձայնությամբ։